այդ պրոյեկտը աշխարհակաղակական բալանս է բերում, թե աշխարհակաղակական բախման ռիսկ։ Այսինքն աշխարհակաղակական բոլոր կենտրոնների շահերի համադրում կարող է ապահովել, թե ընդհակառակը մեծացնում է բախման ռիսկայնությունը։ Այստեղ կարծում եմ նույնիսկ 10-րդ դասարանցի աշակերտին պարզ, որ աշխարհակաղակական բախման ռիսկը մեծացնում, որովհետև սա նախագիծ է, որ մի շարք երկրների ձեռնտու է, Միացյալ Նահանգներ, Իսրայել, Թուրքիա, Ադրբեջան, բայց նախագիծը, որի նկատմամբ արդեն բացահայտ բացասական դիրքորոշում է հայտնել եւ հայտնում Իրան Իսլամական Հանրապետությունը, ռուսները ասում են, որ առանց իրենց դա չի կարող աշխատել, որտեվ ԵԱՏՄ-ի կարգավորումների հետ հակասության մեջ է։ Ցավոք սրտի ճիշտ են ասում։ Բայց մի պահ էլ ողջունում էին Ֆրիփի ճանապարհը Ռուսաստանից։ Չեմ ողջունում, ուղղակի Թերանում եւ Մոսկվայում խիստ սկեպտիկ են վերաբերվում սրա կենսագործման հավանականությանը։ Այո, որտեվ իրանք դիմադրում են եւ իշքան սա գործնական փուլ մտնի, այնքան ավելի ուժեղ դիմադրության ականատես կլինեք։ Հիմա այս 3 պարամետրերով բացի այդ եղել են բացահայտող հայտարարություններ։ Այսինքն իմ ասուլիսից միջև այսօր ընկած միջակայքում այս 2 օրվա ընթացքում ինդիկատորային բացահայտող հայտարարություններ են եղել։ Օրինակ, Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանն ու արտգործնախարար Արարատ Միրզոյանը չեն կարողացել հստակ լրագրողի հարցին պատասխանել, արդյոք հայի երես տեսնել, հայ սահմանապահի երես տեսնելու է Ադրբեջանի քաղաքացին, չեն կարողացել հստակ պատասխանել, ես իրաց փոխարեն հստակ պատասխանեմ, ոչ չի տեսնելու։ Որովհետև front office-ը եւ back office-ը ենթադրում են, որ չի տեսնելու։ Պատուհանից գուցե տեսնի, ճանապարհի վրա չի տեսնելու։ Ուրեմն ով է այդ բաների տերմինների իմաստը չի հասկանում, այս իմ ասած տերմինները մի հատ գուգլեք, մտեք տեսեք սա ինչ մոդել է ենթադրում։ Սա միայն այս ճանապարհի համար օրինված մոդել չի բնականաբար։ Այսինքն հայ սահմանապահները այդտեղ կանգնած են։ Անմիջական գործառույթ չի իրականացնելու։ Տվյալների բազան այդ օպերատորը հավաքելու է, չգիտեմ էլ ով է օպերատորը լինելու, կամ ամբողջովին կամ մասնակիորեն փոխանցի հայկական սահմանապահ եւ մաքսային ծառայություններին։ Չգիտենք էլ ինչ ծավալով կփոխանցեն, կամ այդ թրիփի շահագործող կազմակերպությունը ինչ ծավալով կորոշի հաշվետու լինել Հայաստանի առաջ։